քանի որ ժամանակը սահմանափակ էր, ես ուզում եմ նորից այդ խնդրին անդրադառնալ ալկոհոլային խմիչքներ արտադրող մեր ընկերություններին, որոնք որ վրացական կողմը արհեստական խոչընդոտներ ա ներկայացնում եւ արդեն ամսից ավել է այդ բեռնատարները գտնվում են Վրաստանում եւ խոչընդոտվում է իրենց մուտքը ոչ միայն ԵԱՏՄ շուկան, այլ նաեւ մերձբալթյան երկրներ, եւ սա տնտեսվարողների համար շատ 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 լուրջ ուրեմն խնդիր է եւ այն վնասները, որ կրում են մեր տնտեսվարողները, դժվար թե ուժգի գան, եւ այս հարցը շատ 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 կարեւոր է եւ ձեր ուշադրության կենտրոնում պիտի լինի, պարոն նախարար։ Նաեւ օգտվելով առիթից, երկրորդ հարցն էլ, որը որ անպայման կուզեի որ պատասխանեք, դա նախորդ տարի կարկտահարությունից տուժած մեր հայրենակիցների փոխհատուցման խնդիրն էր, որովհետև ինձ նաև այդ նման բովանդակությամբ նամակներ են գրում եւ ասում, որ նախորդ տարի կառավարությունը եկել է, արձանագրել է այդ վնասները եւ խոստացել է, որ այդ վնասների փոխհատուցում կլինի։ Սա անցած տարվա վնասների հետ կապված է։ Այս երկու խնդրին կուզենայի անդրադառնանք եւ օգտվելով նաեւ առիթից, քանի որ ժամանակ ունեմ, ես ասեմ, որ դրանով պայմանավորված, նաև այդ խնդիրներով պայմանավորված մեր շատ տնտեսվարողներ, բացի այն, որ մեծ ֆինանսական ուրեմն կորուստներ են ունենում, նաև այն պայմանագրերը, որոնք որ իրենք կապել են ուրեմն խոշոր առևտրա, խոշոր ուրեմն սուպերմարկետների հետ, լրացուցիչ մի հատ էլ պարտավորվում են, որ այդ վնասներն էլ, որ պայմանագիրը կնքել են եւ ժամանակին չեն կարողանում այդ ապրանքը հասցնել ուրեմն սուպերմարկետին, մի հատ էլ այդ գումարներն են տալ։ Այսինքն սա շատ կարեւոր է տնտեսության համար, այս հարցին անդրադարձեք։ Արման Ղազարյան։